Normal չի այն ինչ որ այսօր կատարվում է։ Նորմալ չի, որ Արցախյան շարժման տարեդարձի հաջորդ օրը պաշտոնական մակարդակով այստեղ ադրբեջանցիներին են հրընկալում։ Նորմալ չի, որ լայն ժպտում են Եռաբլուրը։ Նորմալ չի, որ արցախցիների ու հայաստանցիների մեջ ատելություն են սերմանում եւ դա իշխող կուսակցության պատգամավորներ են լայնում եւ դա անպատիժան է։ Նորմալ չի էս ամեն։ Նորմալ չի, որ մեզ անընդհատ փորձում են նվաստացնել։ Նորմալ չի, որ մեզ փորձում են անընդհատ վիրավորել։ Ադրբեջանցի պատգամավորները Երևանում նստած մեր հանդեպ ատելություն են քարոզում։ Դա նորմալ չի, ժողովուրդ։ Ես չգիտեմ ինչ է կատարվում այն մարդկանց գլխի մեջ, ում համար դա ընդունելի է, ում համար դա նորմալ է, բայց ես վստահ եմ, որ այստեղ հավաքված մարդկանց, մեզ հիմա դիտող մարդկանց եւ 100 հազարավոր իմ հայրենակիցների համար սա նորմալ չի, այսպես չպիտի լինի։ Ադրբեջանցին չպիտի իրան լավ զգա, չպիտի ասել, որ մեր պատմական տարածքները ադրբեջանական են ու դա համարել նորմալ։ Չպիտի ասեմ, որ գերիների հարցը փակված է եւ դա համարենք նորմալ։ Չպիտի 5000 տղաների արյունը մոռացվի եւ դա համարվի նորմալ։ Չի կարելի։ Դա արդեն արժանապատվության հարցը չի։ Դա ինքնապաշտպանական բնազդի հարց է, ժողովուրդ։ Չգիտեմ ինչ է կատարվում այն մարդկանց գլխում, որոնք անտարբեր են այս իրավիճակի հանդեպ։ Ազնվորեն չեմ հասկանում։ Չեմ հասկանում այն մարդկանց, ով այս ամեն ինչը հանդուրժում է։ Բայց կոչ եմ անում մյուսներին, ով իր երեխայի ապագայի մասին մի փոքր մտածում է, ուշքի գա ու հասկանա, որ սա նորմալ չի, այսպես չպիտի լինի։ Շնորհակալություն։